Չենք տեսնում արդեն մեծը թշակառուն կնիկ են գուրեթանք մեծը ծերին 76 տարեկան ես եմ 80 տարեկան ենիկ մենք հերրու չենք եթում չի տեսնում աչքնես ոթան աբերացու իմ սելենարի իրանելենարի հերրու կտան չենք եթում մոտիկ են կուզում չեն տալիս հա մենք էլ ստեղ մնում ենք էլ ստեղ ոչինչ էլ էլ ավա յոլա կեթանք աշխատինք աշխատինք տեքստիլը ոչինչ չտեսանք Երկար տար, երեխա, երեխա. Բացահայտիր նոր փաթեթավորման կամե ռոմանտիկը։ Ենկեն է Ես եմ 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 ես ե